Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Նոյան Տապանը, ինչպես միշտ մենք ուղիղ եթերում ենք, Երևանի ժամանակով առավոտյան 11-ն է, Կալիֆորնիայում երեկոյան 23-ը, և այսօր մենք ուղիղ եթերում զրուցելու ենք մշակութաբան և հրապարակախոս Կարինե Հակոբյանի հետ։ Հիշեցնեմ, որ ուղիղ եթերում մեզ կարելի է զանգահարել 818-967-5321 հեռախոսահամարով Կալիֆորնիայից, ինչպես նաև հարցադրումներ, կարծիքներ, մեկնաբանություններ թողնել մեր YouTube-յան և Facebook-յան էջերում, քանի որ հաղորդումը հեռարձակվում է նաև այս սոցիալական ցանցերով։ Ողջունում եմ ձեզ, Տիկին Հակոբյան, մեզ մոտ։ Բարև ձեզ։ Եվ այսօր մենք փորձենք մի մեծ լայն սպեկտր քննարկել հարցերի։ Գաղտնիք չէ, որ հիմա բոլոր լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում առաջին հերթին արտահերթ խորհրդարանական ընտրություններն են, որոնք որ սպասվում են դեկտեմբերի սկզբին, և ես կուզենայի այսպես ընդհանուր հարցով մոտենալ, ինչ քաղաքական մշակութ ենք ձևավորում կամ ինչ քաղաքական մշակութով ենք մենք մոտենում այս ընտրություններին։ Գիտենք, որ կամ բազմաթիվ բաց հարցեր, ընտրական օրենսգիրքը չփոփոխվեց, կուսակցությունները այնքան էլ կայացած չեն, մի խոսքով սա շատ լայն հարց է, բայց ամենակարևոր այդ քաղաքական մշակութի առկայությունը կամ բացակայությունը։ Ինչպիսին է մեր քաղաքական մշակույթը արտահերտ ընտրություններից առաջ։ Կարելի ասել չկա, որովհետև մշակույթ ասվածը դա արդեն նշանակում է, որ ձևավորված են հարաբերությունները, մշակված են, այդպես էլ մշակույթ բառն է, բայց մենք չունենք, կարելի ասել, քաղաքական մշակույթ, և դա այն ժառանգությունն է, որ ստացել ենք այս արդեն 28 տարի, թե որքան է մեր անկախության ամբողջ տարիները, ստացել ենք անցյալից։ Հիմա ժամանակն է իհարկե ձևավորելու այդ մշակույթը, և այդ մշակույթը կարելի է ձևավորել նաև օրենքների փոփոխությամբ, այսինքն կա իրականություն և կան օրենքներ, երբ օրենսդրական դաշտում մենք ունենք այդ մեծ բացը, նկատի ունեմ և ընտրական օրենսգիրքը, և կուսակցությունների մասին, և եթե ավելի մի քիչ խորանանք սահմանադրությունը, մենք կտեսնենք, որ չկա այն հիմքը, որի վրա պետք է այդ քաղաքական միջավայրը, քաղաքական իրականությունը ձևավորված լիներ արդեն, և մենք կարողանայինք ասել, որ ունենք այսօր քաղաքական մշակույթ։ Ես կուզեի անդրադառնալ կուսակցություններին, շատ են խոսում, որ կուսակցական համակարգը, որը քաղաքական համակարգի հիմքն է, ձևավորված չէ, բայց չեն խոսում ինչ նկատի ունեն, ինչը ձևավորված չէ։ Գիտեք, մեր իրականության մեջ կա ակնհայտ է նաև գիտելիքի պակաս, նաև այդ հասարակագիտական, քաղաքագիտական գիտելիքի, ինչ ասել է կուսակցություն, ինչպիսին պետք է լինեն կուսակցությունների անունները, գաղափարախոսությունները, այսինքն այդ գաղափարական հիմքը անգամ հայտնի չէ մարդկանց համար, ովքեր կուսակցությունների ղեկավար են, ովքեր ազգային ժողովում որոշումներ են կայացնում, կառավարությունում, և տարիներ շարունակ, եկեք անդրադառնանք կուսակցությունների անուններին անգամ։ Նախ, ինչ է կուսակցություն, կուսակցությունը անպատճառ, ես մի քանի առանձնահատկություն եմ ուզում նշել, որ նա երբեք ամբողջություն չի, նա մաս է, չէ, անգլերեն հենց բառի մեջ դա արտահայտված է, party, part, mass։ Բայց մեր կուսակցությունները այսպես ամբողջատիրական ձգտումներ ունեն իրենց և նպատակներով և անվանումներով։ Հենց առաջին կուսակցությանը, որ գանք, հայոց համազգային շարժում, համազգային, ինչպես կարող է մի ամբողջ համազգային շարժում լինել մեկ կուսակցություն, այսինքն, իսկ անունը լեզուն դա պատահական չի, լեզուն մտածողություն է, և ուրեմն հենց կուսակցության գաղափարի մեջ է դա արտացոլվում։ Հետո վերափոխվեց հայ ազգային, դարձյալ ազգային կոնգրես, այսօր կուսակցությունը ստեղծվում անվան մեջ դարձյալ համահայկական համազգային, սասնածրերը նկատի ունեմ, սասնածրեր համահայկական չէ, կարծեմ, ինչպես կարող է կուսակցությունը, որը միայն Հայաստանի Հանրապետության մեջ է
գործում եւ միայն Հայաստանի Հանրության քաղաքացիները կարող են ընտրել, ընտրվել, կուսակցության անդամ լինել եւ այլն, լինել համազգային եւ հասկանում եք, կա անտրամաբանություն, որը որ ունենում է իր շատ վատ հետևանքները։ Կուսակցությունների հետ կապված ես կուզեի ուշադրություն հրավիրել անվանումների, ես երբ ասում եմ անվանում, դա նրանց ամբողջ փիլիսոփայությունն է։ Միշտ կուսակցությունների մեջ արտահայտված է լինում նպատակը եւ ոչ թե ռազմավարությունը, իսկ կուսակցությունները ստեղծվում են ռազմավարության համար։ Այսինքն հայ հեղափոխական դաշնակցություն։ Դե հայ հեղափոխական դաշնակցությունը ընդհանրապես մեր օրերում ինքը թողներեն ինձ, բայց այսօր անհեթեթ է հնչում, որովհետև նաև սոցիալիստական, ոչ հեղափոխական են, ոչ սոցիալիստական են ըստ էության, այսինքն ավանդական, այսպես անուն է մնացել, որը այսպես իրենց պատմության հանդեպ հարգանք ունենալուց իրենք չեն փոխում, բայց այսօր իրականությունը եւ իրենց անվանումը բոլորովին չի համապատասխանում։ Հետևաբար գուցե պետք չի, որ մենք այդքան կանգ առնենք կուսակցությունների անվանումների վրա, չէ՞։ Բայց ես նույնիսկ համազգային շարժումն էլ նույն ձևով դա բոլորին է, գրեթե բոլորին է վերաբերում, որովհետև չկա հստակ ձևակերպված, սահմանված ինչ է կուսակցություն, ինչպիսին պետք է լինի, որ կուսակցությունը դա այն ճանապարհն է, որով հասնում են նպատակին, նպատակը սահմանված է սահմանադրության մեջ, բարգավաճ Հայաստան, արդար Հայաստան, արժանապատիվ Հայաստան, այդ ամենը նպատակն է, եւ մենակ հիմա կուսակցություն է ստեղծվել արժանապատիվ, այդ բոլոր կուսակցությունների նպատակն էլ արժանապատիվ Հայաստան ստեղծելն է, բնականաբար, բայց ինչ ճանապարհով եք դուք գնում, այդ ճանապարհը, որն է պետությունն է առաջնային, սոցիալիստականն է, թե բացարձակ շուկայական տնտեսությունը, մինիմալ պետությունը, այսինքն որ ուղին եք ընտրում, ազգայնացնում եք հանքերը, թե բացարձակ այդ շուկայական տնտեսության կողմնակից եք, թեև արդեն սահմանադրության մեջ էլ գրված է, որ շուկայական, սոցիալական շուկայական տնտեսությունն է մեր տնտեսվարման եղանակը, եւ երբ արդեն պահանջ լինի, նաև օրենքով պետք է սահմանվի, որ չի թույլատրվում, որպեսզի կենթանի մարդու անունով կուսակցություն կամ խմբակցություն կոչվի, ծառուկյան դաշինք, ինչ է նշանակում ծառուկյան դաշինք, այսինքն ես ենթադրում եմ, որ օրենքը չի արգելում, իսկ երբ են օրենքները ստեղծվում, երբ կա բաց, կա խնդիր, երբ իրականում չգրված օրենքները, որը որ պետք է հասկանալի լիներ, չպետք է այդպեսի անուն, բայց եթե կա խնդիր, ուրեմն պետք է, որ օրենքները կարգավորեն, եւ ես ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել այդ հարցերին, որ ընտրություններից անմիջապես հետո առաջին խնդիրը, որ պետք է լինի ազգային ժողովում, դա ընտրական, ոչ միայն ընտրական օրենսգրքի, այլև կուսակցությունների մասին օրենքի փոփոխությունն է, եւ ոչ միայն, մենք ունենք շատ վատ օրենսդրություն, կան լավ օրենքներ բնականաբար, բայց կան վատ օրենքներ, որոնք բնականաբար պետք է որ ձևավորվեին այս տարիների ընթացքում, որտեղ մենք ունեցել ենք խայտարակ ազգային ժողով։ Եթե մենք խոսում ենք կուսակցությունների մասին եւ կուսակցությունների մեծ մասի չկայացած լինելու մասին, մենք ըստ էության չպետք է կանգ առնենք միայն անվանումների Ես նորից եմ ասում, պարոն Հարությունյան, դա անվանման խնդիր չէ, անունը գալիս է մտածողությունից։ Շատ լավ, ասենք թե մտածողությունը, հիմա ուզում եմ, որ բոլորին համոզեն իրենց ճիշտ գաղափարները, այսպես ասենք, կամ լավ գաղափարները, որոնք որ իրենք հավատարիմ են գաղափարները։ Ռազմավարությունը, ստրատեգիան, որ ճանապարհով են գնում։ Դուք ինչ եք կարծում, այ այսպիսի բազմազանություն կա հիմա կուսակցությունների եւ ստեղծում են նորերը, դա նշանակում է, որ աստորեն հները չեն բավարարում այդ մարդկանց, կամ չեն բավարարում ամբիցիաներին, կամ չեն բավարարում գաղափարախոսությանը։ Եկեք այսպեսի վերլուծություն անենք, ի՞նչ եք կարծում, այդ ողջ ներկապնակը, սկսած ուրեմն ձախ թևից մինչև աջ թև, այսինքն այն, ինչ մենք գիտենք համաշխարհային քաղաքական քաղաքականության մշակույթի մեջ, ձախեր, կենտրոնամետ ուժեր, աչեր, մեր կուսակցությունների մեջ դրանք ներկայացված են, եւ մենք ունենալու ենք այդ ողջ ներկապնակի ներկայացվածությունը։ Շատ աղոտ է, սոցիալական թևը շատ թույլ է
Այսինքն մենք ձախեր չունենք գրեթե։ Գրեթե չունենք։ Ովքեր կարող են այսպես դեր ստանալ։ Այն դեպքում, երբ այդ ծայրահեղ ազատականությունը լիբերալիզմը աշխարհում արդեն ամբողջ արևմտյան աշխարհում այսպես իր դեմքը բացեց, որ նա չի արդարացնում։ Ի դեպ, եվրոպական երկրները զարգացան ոչ թե այդ ծայրահեղ լիբերալիզմի շնորհիվ, այլ սոցիալական պետության շնորհիվ, նույն Մեծ Բրիտանիան, նույն Գերմանիան, սկանդինավյան երկրները, նրանք սոցիալական շուկայական տնտեսության եղանակով զարգացան մինչև 70-80-ական թվականները, եւ այնուհետեւ այդ մինիմալ պետության հայեցակարգը պարտադրվեց եւ աստիճանաբար գնացին այդ ճանապարհով, բայց համընդհանուր բարորության երկրի այդ կոնցեպցիան, դա հենց արևմտյան քաղաքակրթության եւ եվրոպական երկրների կոնցեպցիան է, որով նրանք զարգացան, որով Գերմանիան պատերազմից հետո այդպես թրիչ կապրեց նրա տնտեսությունը, դա սոցիալական շուկայական տնտեսությունն է, քանի որ սոցիալիզմ բառը վարկաբեկված է հենց իրենց ղեկավարների տեքստերում, կամ մենք ասում ենք այսպես բառերի տեղերը փոխեցինք, որ բայց դարձյալ սոցիալիզմ կառուցեցին նրանք, այսինքն այդ եղանակով, այդ ճանապարհով, այդ ռազմավարությամբ նրանք զարգացան։ Մեզ մոտ այսպես այդ կոմունիստական իրավակարգից մի քիչ հոգնած մենք ընկանք մյուս ծայրահեղության մեջ։ Այ ինչու ես դա է ուզում ասել, ինչու լիբերալ։ Այո, սովորաբար այդպես է, այդ ծայրահեղությունները շատ վտանգավոր են։ Եթե մենք կարողանայինք մեղմ անցում կատարել այդ սովետական միության փլուզումից հետո սոցիալական շուկայական տնտեսության, մենք այսօր այսպիսի խնդիրների առջև կանգնած չէինք լինի, այդ անարդար եւ շատ արագ սեփականաշնորհման գործընթացը, որը հիմք դրեց անարդար արդեն հասարակության, եւ դրա համար հիմա այսօր մենք այդպիսի ժառանգություն ենք ստացել։ Եվ այսպես, պաստորեն, մենք գրեթե չունենք ծախեր, այսինքն սոցիալական ժողովուրդ հեղափոխություն է արել, ժողովուրդը ոտքի է կանգնել անարդարության դեմ, եւ հիմա պաստորեն այդ նույն ժողովրդին հրամցվելու է տարբեր գաղափարախոսություններ, որոնց մեջ այսպես պինդ կերպով ժողովրդի շահերը պաշտպանող կամ այս հենց ձախ, հենց սոցիալիստական, հենց սոցիալական պաշտպանվածություն քարոզող գաղափարախոսություններ, կարծես թե մենք կուսակցություններ չկան, որոնք որ առաջարկում են։ Այո, գոնե ամենահիմնական այդ ինչպես հանքարդյունաբերությունն է, ինչպես այն հիմնական շահույթ եւ եկամուտ բերող ձեռնարկությունները գուցե ճիշտ է իսկապես ազգայնացնել, որովհետեւ այդ միֆը, որ պետությունը բաթ կառավարի չէ, այլևս Նաիրիտի դեպքից հետո պարզվեց, որ սխալ է, Նաիրիտը երբ պետական էր, ինչպես էր աշխատում եւ երբ մասնավորեցվեց, մենք տեսանք ինչ եղավ, այսինքն այն ամբողջ քարոշչությունը, որ տարվել է տարիների ընթացքում, որ պետությունը վատ կառավարի չէ, դրա համար պետք է անպայման մասնավոր լինեն հանքերի եւ այլն, դա այդպես չէ, ինչու պետք է պետությունը, եթե պետական այրերը ազնիվ են, հայրենասեր են եւ լավ նպատակներ ունեն, ինչու պետք է լինի վատ կառավարիչ։ Շատ լավ, կենտրոն եւ աչեր կուսակցությունների մեջ այդ թևերը, այսպես ձեր կարծիքով, լավ պաշտպանված են գոնը։ Կենտրոն փաստորեն եւ աջ եւ ձախ այդ միջին, որը թերևս այսօր ամենաճիշտ ուղին է Հայաստանում այն տեսակետից, այդ սոցիալ-դեմոկրատիան ինչ որ առումով, որ հիմա ստեղծվում են, բայց հստակություն չկա, հստակություն չկա, ինչպես այդ ռազմավարությունը շատ կարեւոր է Հայաստանում, որպեսզի մենք գանք այն գիտակցությանը, որ պետք է ունենալ նպատակ, այդ գաղափարախոսություն, որից մենք հենց սկզբից հրաժարվեցինք, որը քաղաքականությունն է, հայեցակարգն է, այնուհետև ռազմավարություն, որը կուսակցությունների միջոցով է նաև իրականացվում, այնուհետև մարտավարություն, որը հենց կառավարությունը պետք է իրականացնի, այդ կապն է մեզ մոտ խախտված։ Եթե մենք այդ ամենաբարձր կետը, նպատակը, հայեցակարգը
այսպես հեգնանքի արժանացրեցինք, իհարկե, երբ կա այդ գաղափարը եւ չկա ռազմավարություն, գաղափարը կարող է ցնորքի տպավորություն թողել, օրինակ ծովիցով Հայաստան, երբ ասում ես ծովիցով Հայաստան եւ չկա այդ ճանապարհը երկարաժամկետ, թե ինչպես ես դու հասնում այդ ծովիցով Հայաստանին, ծովիցով Հայաստանը հեգնանքի կարող է արժանանալ, բայց երբ կա ռազմավարություն եւ չկա նպատակ, այդ ռազմավարությունը դարձյալ օդի մեջ է։ Շատ կարեւոր է այդ երեք օղակների հայեցակարգ, ռազմավարություն, մարտավարություն կապը, որպեսզի պետության մեջ հստակ լինի, եւ կուսակցությունները այդ միջին օղակն են, ռազմավարությունն են, որ իրականացնում են։ Շատ լավ, այդ ռազմավարության մասին մենք խոսենք մի փոքր անց, փոքր գովազդային ընդմիջումից հետո։ Սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Նույան Տապանը եւ մենք ուղիղ եթերում զրուցում ենք մշակութաբան եւ հրապարակախոս Կարինե Հակոբյանի հետ։ Տիկին Հակոբյան, մենք խոսեցինք կուսակցությունների մասին, կարծես թե ինչ որ ձևով հասկացանք, որ աճ եւ կենտրոնը մեզ մոտ կան կուսակցությունները, որոնք պաշտպանում ենք, եւ ձախ թևը կարծես թե ազատ է մնացել, մեզ մոտ փաստորեն շատ թույլ է կամ գրեթե չկա կոմունիստական կուսակցությունը, սոցիալիստական տիպի կուսակցություններ եւս չկան, հայ հեղափոխական դաշնակցությունը, որը սոցիալիստական կուսակցություն էր, իսկ գաղափարախոսության ժամանակի հետ աստիճանաբար ավելի շատ էսպես կենտրոն կամ նույնիսկ դեպի աճ է գնացել, եւ ակնհայտ է, որ այս ձախ կուսակցությունների բացակայությունը բերելու է նրան, որ ուրեմն ժողովրդի սոցիալական ապահովությունը առաջնահերթ էսպես կարևորող քաղաքական ուժեր մեր նոր խորհրդարանում ավելի քիչ են լինելու։ Սակայն ես կուզենամ մենք մի փոքր կանգ առնենք ընտրական օրենսդրքի կամ խաղի կանոնների վրա, ինչու է կարևորվում ընտրական օրենսդրքի փոփոխությունը եւ ինչով է վտանգավոր, որ մենք հիմա փաստորեն ընտրում ենք խորհրդարան հին օրենսգրքով, առանց փոփոխությունների։ Ընտրական օրենսգիրքը ես կուզենայի, ուրեմն, մեր հեռուստադիտողների համար մենք մի փոքր մատչելի փորձենք բացատրել, այնուամենայնիվ ինչ խաղի կանոններ են գործելու այս արտահերթ, ուրեմն, խորհրդարանական ընտրությունների ժամանակ։ Գիտեք, նախքան այդ ձեր հիմնական հարցին պատասխանելը, ես անդրադառնամ մի փոփոխության, որն է այդ սոցիալական, դուք ասում եք, ծրագրերի պակասը, իհարկե կա պակաս, բայց այսօր արդեն կարող ենք ասել իշխող կուսակցությունը, քաղաքացիական պայմանագիրը, որը ուղիղ ժողովրդաբարության կողմնակից է, ինքը անուղակի ճանապարհով այդ սոցիալական ուղղվածությունը ունի, այն տեսակետից, երբ ժողովուրդն է որոշողը, բնականաբար նա իր շահերից է որոշում ներկայացնում եւ ավելի արդար որոշումներ կարող է կայացնել, այդ տեսակետից մեծ փոփոխություն կարելի է ակնկալել եւ սպասել, կարծում եմ։ Ընտրական օրենսգրքի հետ կապված, որ չփոխվեց, իհարկե լավ չէ, որ չփոխվեց, բայց եթե փոխվեր էլ, հետագայում դարձյալ այն կատարելագործվելու կարիք էր ունենալու։ Մի քանի հարցերի կարող ենք, այո, փորձենք ավելի մանրամասն անդրադառնալ։ Փաստորեն մենք հիմա գնում ենք նույն ընտրական օրենսգրքով, բայց տարբեր են, ինչպես ասում եք, խաղի կանոնները, այսինքն կարծում եմ եւ ինչ որ առումով վստահ եմ, որ մարդիկ չեն գնա այդ կաշարքին եւ տալուն եւ վերցնելուն, որովհետեւ արդեն կա օրենսդրական փոփոխություն, որ դա քրեորեն պատժվում է եւ պետք է պատժվի, եւ շատ խիստ պետք է պատժվի, որովհետեւ պետական հանցանք է։ Ինչպես են օրենքները որոշվում հանցանքի չափը ըստ իրենց կարեւորության։ Թվում է, թե ինչ է, որ 5000 կամ 10000 կամ չգիտեմ որքան տվեց, մի փոքր դեպք է, բայց այդ մի փոքր դեպքը ամբողջ քայքայում է մեր ընտրական համակարգը եւ մեր պետության հիմքերը։ Այդ իսկ պատճառով դա մեծ հանցանք է եւ ես այն կարծիքը ունեմ, որ պատիժը պետք է ավելի խիստ լինի, շատ խիստ պետք է լինի, շատ
Ընտրակաշարքի մասն եք խոսում։ Այո, այսինքն այն բոլոր կեղծիկները, ինչ որ տեղի է ունենում ընտրությունների համար, որովհետև դա կապ ունի մեր պետության կայացման և զարգացման հետ, այսինքն այդ տեսակետից պետք է պատիժը շատ խիստ լինի և պետք է այս դեպքում աչք չփակել և ոչ որևէ ներողամտություն, սեր հանդուրժողականություն չպետք է լինի։ Ես կուզենայի մի քիչ ավելի մանրամասն կանգառնենք սրա վրա։ Արդյոք դուք կարծում եք, որ պատժի խստությունը այստեղ կարող է իրական դեր խաղալ։ Այո, ես միշտ այն կարծիքին եմ, որ դա ամենակարևորը չէ, բայց իհարկե մարդիկ զգուշանում են, զսպում են իրենց, երբ գիտեն, որ կարող է 10 տարի, 15 տարի դատապարտվել։ Ներողություն, այդ դեպքում գուցե մի քիչ հարցս այդպես ցինիկ հնչի, բայց պատժի ինստիտուտը դուք գնում եք, չէ, դուք գնում եք ընտրողին, համոզում եք, որ ձայնը տվեք սրան կամ նրան կամ ինձ եւ այլն, կարևոր չի։ Դուք գնում եք, համոզում եք, արգումենտներ եք բերում տարբեր, թե ինչու ինքը իր ձայնը պետք է ընտրի այնտեղ հնարավորություն, տարբեր հնարավորությունների մեջ եւ բերի ձեզ տա։ Այդ արգումենտներից մեկն էլ նաեւ, որ ասում եք, գիտեք ինչ, կարեք եք գործարք քնքենք, եկեք ես ձեզ 10,000 դրամ տամ, դուք ձայնը ինձ տվեք։ Հիմա ձեր ընտրությունն է ձայնը տալը կամ չտալը։ Ես չեմ ասում այդ ընտրակաշարքը, ուրեմն, օրինական բան է, բայց ես ուզում եմ հասկանալ, ինչպես կարող է մարդու վրա, եթե դուք մարդուն կարող եք համոզել 1000 ու արգումենտ բերելով, դա կաշարքի հոգեբանական բարոյական ձև է։ Երբ դու ասում ես, խոստումներ ես տալիս, դե բնականաբար ընտրությունների առանց խոստումների չլինի և կատարում ես, դրա համար պետք է, որ հետագայում դա չկատարելու գրեթե հնարավորություն չունենա, եթե բաց է հասարակությունը և հսկողությունը և չկատարելու դեպքում կա հետ կանչի այդ մեխանիզմը, որ կարող են փոխել, այսինքն կախվածությունը ժողովրդից, դա է ժողովրդավարությունը։ Շատ լավ, ես ուրեմն որ մինչ այսօր չի եղել իրականում Հայաստանում Հայաստանում ազատականություն ծայրահեղ իր բոլոր դրսևորումներով եղել է, բայց ժողովրդավարություն չի եղել, այդ ազատական դեմոկրատիա անհետ է անվանումը, որովհետև դրանք իրար հակասող երևույթներ են, լիբերալիզմն ու դեմոկրատիան, եւ այդ երկուսը կպցրել են իրար, մի մասը շատ լավ գործել է, իսկ մյուս մասը ընդհանրապես անտեսվել է ժողովրդավարությունը եւ իշխանությունները եւ անգամ ժողովրդի կողմից։ Հիմա տեսեք, այդ ընտրակաշարք ախր ինքը շատ լայն հասկացություն է։ Դուք պատկերացրեք, ասենք, թե որ ինչ-որ մեկը գալիս է ձայն քարոզելու, ձայն գնելու, այսպես ասենք, ճակերտների մեջ, և ասում է, այ դու կընտրեք ինձ, ես խոստանում եմ, ասենք, ձեր թոշակը բարձացնել, աշխատավարձերը բարձացնել, Դա ծրագրի, դա ծրագրի է, ներեղություն, և դուք ասում եք, այ հետևենք, որ ինքը կատարի իր խոստումը։ Արդյոք դուք նույն գործը չարեցիք, այսինքն դա նույն ընտրակաշարքը չէ, լավ, ուրիշ օրինակ բերեմ, մարդը եկավ, խոստում է, որ իրականացրեց։ Եթե իրականացնի, դրան շահում է ժողովուրդը, պետությունը, դե հա, ժողովուրդը, աշխատավարձերը բարձրացավ, թոշակը բարձրացավ մարդը, բայց իհարկե, իհարկե դա խոստում է, գալիս է, ասում է, այ ես կհետևեմ, որ բակերը բարեկարգվեն, ասֆալտը ճիշտ լինի, խաղապրակը ձեր շենքի առաջ աշխատի, այստեղ կարևորը, որ սուտ չասեն, սուտ չխոսեն, որի մեծ մասը իհարկե սուտ է, ցավոք, չէ, ես սուտին չեմ նայում, ես նայում եմ հենց հակառակը, հենց ճշտին, այսինքն դուք փաստորեն գալիս եք, ինչ որ հարցերով շահագրգռում եք այս մարդկանց, որ ձայնը տրվի իրենց, դա չի համարվում ընտրակաշարք, բայց հենց փողն է հանվում մեջտեղ, համարվում է ընտրակաշարք, որում դուք էլ դեռ ոչ միայն դա համարում եք ընտրակաշարք կամ այս բաներից մեկը, ասում եք դա վատ է, այլ ասում եք, չէ, դա պետք է այնպես խիստ պատժել, որ ընդհանրապես այլևս մոռանան դրա տեղը։ Ես կարծում եմ, որ այս բոլոր ուրեմն խոստումները, եթե դա տվյալ կուսակցության ծրագրերը չեն, չէ, դե պետք է ծրագրեր, դրանք բոլորն են ընտրակաշարքի, իհարկե, եթե դա ծրագիր չի, դա ընտրակաշարք է, բնականաբար, ընդհանրապես ամենամեղմ կաշարքը, ամենամեղմ հանցանքը դա հենց այդ միայն այնինչ վերաբերում է դրամին, որովհետև շատ ավելի մեծ է հանցանքը, երբ վատ օրենք է գրվում, ավելի մեծ է հանցանքը, երբ
ասվում է, հետո չի կատարվում, այդ ամենը նույնպես հանցանք է։ Տիկին Հակոբյան, այս օրերին ամենաշատ քննարկվող թեմաներից մեկը այդ ընտրական օրենսգրքի ռեյտինգային եւ ոչ ռեյտինգային մասն է։ Կարո՞ղ եք դուք մի փոքր մեկնաբանել, թե ինչու են ռեյտինգային մասը համարում այդքան վատը։ Եվ ինչու հանրապետական կուսակցությունը այսպես արեց ամեն ինչ, որպեսզի ռեյտինգային կվերկությունը մնա։ Շատ ճիշտ է ձեր դիտարկումը։ Այն տպավորությունն է, որ այստեղ կուսակցությունները կուսակցական շահն է գործում։ Իրականում իհարկե պետք է փոխվի վարկանիշային այդ եղանակը, որովհետև այնինչ, որ մեզ մոտ է, այդքան էլ ճիշտ չի, այն պետք է մշակվի, բայց ընդհանրապես այդպես դեմ լինել վարկանիշային այդ եղանակին սխալ է այն տեսակետից, որ այդ եղանակը կարևորում է անհատի առանձին պատգամավորի դերը ազգային ժողովում։ Ազգային ժողովում քանի որոշում կայացնող կոճակներ կան, չէ՞, ոչ այնքան, որքան կուսակցություններն են, այնքան, որքան պատգամավորներն են, այսինքն յուրաքանչյուր ձայն կարևոր է, մեկ ձայնը կարող է որոշիչ լինել։ Եվ շատ կարևոր է, որ մենք մյուս ծայրահեղության մեջ չընկնենք կուսակցություններ։ Ազգային ժողովը անհատներ են առաջին հերթին, երևելի, խելացի եւ այլ, ես ասում այն, ինչ որ պետք է լինի, պատասխանատվություն ունեցող եւ ժողովրդի առջեւ պատասխանատվություն ունեցող։ Եվ նրանք համախմբված են կուսակցությունների մեջ, կուսակցությունները նրանց համախմբող այդ օղակներն են ըստ համախոհության, ռազմավարության, բայց անհատը շատ կարևոր է։ Այդպես պատճառով թերություն է այն, որ կուսակցության մեջ կարող է լինել մի քիչ ավելի խիստ եւ ծայրահեղ մրցակցություն, որը ցանկալի չի, բայց մրցակցությունն էլ արդար մրցակցություն, շատ կարևոր է, որ պարզ լինի, ինչպես է հասարակությունը վերաբերվում հենց տվյալ պատգամավորին։ Առաջ կային մեծամասնական եւ համամասնական, իդեպ ես կուզեի անվանումներին էլ անդրադառնալ, անվանումները պետք է այնպեսին լինեն, որ հասարակությունը անմիջապես ընկալի։ Մեծամասնական անհատականն է, կարող է կոչվել անհատական, չէ՞, որպեսզի հասկանալի լիներ։ Համամասնականը կուսակցական է, թող կոչվեր կուսակցական, մեր իրավաբանական քաղաքական լեզուն իհարկե այդ տեսակետից։ Այն ժամանակ բաժանված էին այդ տեղերը, կար այսքան հատ տեղ մի ընտրակարգով, այսքան հատ տեղ մյուս ընտրակարգով, այսինքն կուսակցությունները գիտեին, որ իրենք ուրեմն կուսակցական ձևով ընտրելու են համամասնականով, այնտեղ մեծամասնականով։ Հիմա այս ռեյտինգայինով փաստորեն այդ երկուսը խառնվում է իրար։ Շատ վատ եղանակ է, ես շատ մանրամասն հիմա չէի ուզի անդրադառնալ դրան, բայց հիշում եմ նախորդ ընտրություններին անհեթեթ մի վիճակ էր, մի ցուցակ, որը որ կուսակցական ցուցակներ ներկայացնում էին ընտրական հանձնաժողով, արդեն որոշված կուսակցության ղեկավարի կողմից, իսկ մյուս ցուցակը դնում էին ժողովրդին այսպես ընտրության եւ քվեարկության, եւ կար եւ հակասություն եւ շատ անարդար հետևանքներ, ինչ խոսք դա պետք է փոփոխվի, ինչ խոսք կասկածից դուրս է, եւ ես կարծում եմ այս ընտրություններից հետո առաջին գործը, որ պետք է ազգային ժողովը անի, դա օրենքների փոփոխությունն է։ Շատ լավ, օրենքների փոփոխությանը անդրադառնանք կարճատև գովազդային դաթարից հետո։ Սելի բարեկամներ, հիշեցնեմ, որ դուք դիտում եք Նոյան Տապանը, մենք ուղիղ եթերում զրուցում ենք մշակութաբան եւ հրապարակախոս Կարինե Հակոբյանի հետ։ Տիկին Հակոբյան, մենք պիտի խոսենք նաեւ մեր օրենսդրական դաշտի եւ սահմանադրության մասին։ Հեղափոխության ընթացքում եւ դրանից հետո շատ էր խոսվում սահմանադրության փոփոխության անհրաժեշտության մասին, օրենքների անհրաժեշտության մասին, փոփոխությունների։ Ես իմ հյուրերին շատ եմ սիրում հարցնել, այ ընդունենք ուրեմն հիմա պարոն Փաշինյանին հաջողվեց ուրեմն մեր հանրապետությունից իսպառ այսպես արմատախիլ անել կոռուպցիան, եւ կարծես թե ուրեմն այդ արդյոք այն օրենքները, այն խաղի կանոնները, նորից ասեմ, որով մենք ապրում ենք, բավական են, այնքան լավն են, որ կոռուպցիայի բացակայության ուրեմն պարագայում իրենք թույլ տան, որ մեր երկիրը ուրեմն բարգավաճի։
թե այնուամենայնիվ մեզ պետք է որոշակի ուրեմն օրենքներ եւ սահմանադրությունը փոփոխել։ Գիտեք, կոռուպցիան այսպես միայն փոխտափող վերցնելը չի, եթե մենք արմատախիլ չանենք այդ կոռուպցիոն համակարգը, մենք օրենքները չենք կարող փոխել, որտեղ այս ամբողջ տարիների ընթացքում օրենքները, այս երբ ասում եմ պատողները, դա հասկանալի է, դա բացատրությունն է այն բանի, թե ինչու ասենք այդքան էլ հաջող չի ընթանում կոռուպցիայի դեմ պայքարը, որովհետև Փաշինյանը հնարավորություն չուներ ազգային ժողովին ստիպել օրենքների այն փոփոխությունները անել, որոնք պետք են։ Շատ լավ, հիմա կլինի ազգային ժողով, եթե ոչ ոք չի կասկածում, որ Փաշինյանի կուսակցությունը ունենա կունենա բացարձակ մեծամասնություն, կլինի իշխող կուսակցություն, ես այդպիսի ուրեմն այլ ուրեմն այդպիսի կանխատեսումներ դեռ չեմ լսել որևէ քաղաքական շրջանակների կողմից, եւ ընդունենք մեր ազգային ժողովը արդեն կարող է այդ փոփոխությունները անել։ Այո, ես կուզենայի ձեր կարծիքը լսել այն մասին, թե առաջին հերթին ինչն է պետք փոփոխել մեր հանրապետությունում, որպեսզի տնտեսական եւ սոցիալական արդարության խնդիրները, տնտեսական աճի խնդիրները արագորեն սկսեն լուծվել։ Ես հասկացա նաեւ, որ դուք սահմանադրությանն եք անդրադառնում այսպես մեր մայր օրենքին, որի փոփոխության անհրաժեշտությունը, կարծում եմ, կա։ Իհարկե այս սահմանադրության բել կարելի է օրենսդրությունը բարելավել, բայց սահմանադրությամբ կան բաներ, որ առանց սահմանադրության փոփոխության հնարավոր չի, որովհետև եթե մենք ընտրել ենք այս ճանապարհը երկրի զարգացման, ժողովրդավարական, ուրեմն պետք է ժողովրդավարական այդ հաստատությունները աշխատեն, նրանք պետք է իրենցից միմյանցից անկախ լինեն, եւ որտեվ ինչ է նշանակում մի ճյուղ, եթե նա անկախ չի, այն նա գոյություն չունի, երբ ինչու ենք այդքան կարևորում անկախությունը, որտեվ ցանկացածի երևույթ գոյություն ունի միայն իր առանձին եւ անկախ լինելու պայմաններում միայն, դա վերաբերում է դատական օրենսդիր, հասկանալի գործադիր իշխանություններին եւ նախագահի ինստիտուտին այս դեպքում։ Փոփոխությունների հետեւանքով գիտենք, որ նախագահի հաստատությունը թուլացավ, այսօր այն թույլ չի, շնորհիվ Արմեն Սարգսյանի մարդկային գործոնի, որտեղ ազդեցիկ մարդ է ինքը, եւ այդ առումով մենք այդքան չենք զգում նախագահի հաստատության թուլությունը, բայց 10 տարի հետո կարող է լինել մեկ ուրիշը, որը լինի լավ նախագահ, բայց չլինի այդքան ազդեցիկ, եւ մենք այդ ժամանակ կզգանք այդ, ավելի կզգանք այդ հակակշռի բացակայությունը։ Ես օրինակ մեր այս սահմանադրության մեջ նախագահի հաստատության հետ կապված մի քանի բան եմ կարդացել, ինձ զարմացրել է։ Պարզվում է նախագահը կարող է դեմ լինել, բայց եթե նա դեմ է, ազգային ժողովը կարող է անգամ հաշվի չառնել նրա դեմ լինելը կամ կառավարությունը, այդպիսի կետեր կային։ Այսինքն զուտ այսպես բարոյական եւ մարդկային մակարդակի վրա է դրված։ Գիտեք, մենք հաշվի ենք առնում, բայց օրենքով կարող ենք եւ հաշվի չառնել։ Սրանք վտանգավոր կետեր են, վտանգավոր է Հայաստանի համար, որովհետև երբեք պետք չէ, որ մի ճյուղը ունենա այսպես բացարձակ եւ անվերահսկելի իշխանություն, որը այսօր այդ նախկին այդ փոփոխություններից հետո ունի գործադիրը։ Ինչ վերաբերում է օրենսդիր դատական համակարգ, անհետ օրենքներով դա կարգավորեցին, որը նաև սահմանադրության մեջ է ամրագրված, որը դարձյալ դատական համակարգը թույլ չի տալիս, որպեսզի լինի անկախ։ Մենք անվերջ վարկաբեկում ենք, նսեմացնում ենք, թուլացնում ենք այդ համակարգը, մի համակարգ, որից կախված է երկրում արդարության իրականացումը, փոխարենը հակառակ գործողությունները։ Այսինքն մենք գիտենք, որ այս ամբողջ ընթացքում ոչ թե գրվել են օրենքները ելնելով պետության ժողովրդի շահերից, այլ որն է հարմար տվյալ նախագահին, վարչապետին, եւ բնականաբար այնքան փոխելու բան կա, եւ սահմանադրությունից պետք է ես ինքս կողմնակից եմ, իհարկե, որ նախագահի ընտրություններն էլ լինեն ուղիղ ընտրությամբ, որպեսզի նա ունենա այդ ուժը եւ լիազորությունը իրական։ Շատ լավ։
հուսանք, որ ազգային ժողովի ընտրություններից հետո առաջին հարցը կլինի։ Եվ նաև կներեք, ես ուզում էի սահմանադրության մասին, երբ խոսեցինք, մի շատ կարևոր և գաղափարական հարցի անդրադառնալ, դա մարդու իրավունքների հարցն է։ Մեր սահմանադրության մեջ և ոչ միայն մեր, այլև արևմտյան որոշ երկրներում նշված է և ամենահիմնական դրույթը մարդու իրավունքներն են։ Եվ շատ քիչ տեղ է գրեթե բացակայում է մարդու պարտականությունները, իսկ ընդհանրապես իրավունք և պարտականություն, դրանք մի ամբողջություն պետք է լինեն։ Եվ իրավունքը պարտականությունից առանձնանում է, զատվում է, դա ունենում է շատ վատ հետևանքներ։ Դե մենք խոսել ենք դրա մասին նաև, որ մեր սահմանադրության մեջ սեփականության իրավունքը ամրագրված է և սեփականատերերի պարտականություններ ևս չկան, որպես այդպիսի։ Հա, շատ խոցելի տեղեր կան իսկապես։ Ես օրինակ համարում եմ, որ առաջնահերթ փոփոխման խնդիրներից մեկը այն է, դրա մասին քիչ է խոսվում կամ գրեթե չի խոսվում, այն հարցն է, որ եթե մեր հռչակագրի մեջ մեր հանրապետության ուրեմն ռեսուրսները, ընդերքը, օդը, ջուրը և այլն, դրանք ժողովրդական սեփականություն էին համարվում, այնուհետև սահմանադրությունների մեջ դրանք ֆիքսվեցին որպես պետական սեփականություն, թվում է, թե նույնն է, բայց ձեր տրամաբանությամբ արդեն երևում է, որ պետականը և ժողովրդականը դրանք տարբեր բաներ են։ Բայց պետք է նույնը լինի, ժողովրդավարական պետության մեջ, ազգային պետության մեջ պետք է նույնը լինի, պետք է նույնը լինի, բայց դա պետք է հստակ սահմանվի։ Եթե պետական սեփականություն է, դա նշանակում է, որ պետությունը, ով էլ ընտրված լինի, իրավասու է տնօրինել այդ ռեսուրսները։ Եթե ժողովրդական սեփականություն, տերմինի խնդիր, եթե պետական իշխանություն նկատի ունեք, այո, բայց եթե ազգային պետություն նկատի ունեք, որպես այդ ամբողջ մեծ համակարգ, դա նույնն է, ազգ, այլ մեր պես։ Կարծում եմ, որ ասենք օրինակ այս անհարկի օտարումները, նույն հանքարդյունաբերության այդ մասնավորեցումը և այլն, դրան գալիս են նրանից, որ այնտեղ հենց այդ տերմինը, այսինքն պետությունն է, պետական սեփականություն են, նախ պետական սեփականություն հասկացությունը ինքը մի քիչ անհասկանալի տերմին է, այդպես պետք է լինի, եթե պետությունը ժողովրդինն է, այո, այդպես պետք է լինի, այստեղ եթե պետական իշխանություն, դուք ճիշտ եք, բայց եթե պետություն իր լայն իմաստով ազգային պետություն, դա նույն ժողովուրդն է, իհարկե։ Դե հետերաբար ուրեմն մենք երևի պետք է փնտրենք և գտնենք նմանատիպ որոգայթներ սահմանադրության։ Եվ դուք անդրադարձակ հռչակագրին, մենք շատ ենք շեղվել հռչակագրից, որը ես կարծում եմ հանցագործություն է, և ղեկավարներ, որոնք շեղվել են, նաև դրա համար պետք է պատասխան տան։ Նույն սահմանադրության մեջ հստակ գրված է, որ մենք կառուցում ենք մեր անկախ պետությունը այս դրույթների վրա, և դրանցից մեկը Արցախի և Հայաստանի վերամիավորումն է, հստակ գրված է, վերամիավորում, և ընդամենը 1 տարի հետո հռչակագրի ընդունումից առաջ է քաշվում այդ անկախացման թեզը, և գնում է արդեն 1 այլ ճանապարհով, որը բերում հասցնում է այսօր արցախյան, այսպես ոչ թե հարցի, այլ ես կասեի թնջուկի չլուծվող մի խնդիր, և դա նույնպես այն է, ինչ մենք ժառանգություն ենք ստացել նախկին իշխանություններից, և ինձ զարմացնում է, որ այսօր նրանք տեղ ունեն խոսելու Արցախի հարցում, և նրանք անգամ թույլ են տալիս անհանգստություն դրսևորել, որ իրենք անհանգիստ են Արցախի հարցի լուծման համար, այսքան տարի անհանգիստ չեն եղել, որ բանակցել են տարածքներ տալու հարցում, 7 շրջան, 2 շրջան, և այսպես հստակ դրված չի եղել խնդիրը, որ ցեղասպանություն տեսած ժողովուրդ և ժառանգորդ ենք մենք այդ ժողովրդի, այս պետությունը, որ մի ամբողջ երկիր են իրենից զավթել, և հիմա մեզնից տարածքներ եք դուք դարձյալ ուզում, այսինքն չի եղել այն, գիտեք ինչ, այսպես շատ արդար և հստակ ձևակերպված պահանջը, ինչ է արտաքին քաղաքականությունը, դա պահանջների ձևակերպում է, ինչպես ես կարողանում քո պահանջները ձևակերպել, պահանջել, մենք ի սկզբանե հրաժարվեցինք պահանջելուց, և այսպես կրավորական պաշտպանվող, ով է ի սկզբանե հաղթելու հնարավորությունից հրաժարվելով, որովհետև պաշտպանվողը երբեք տեսականորեն անգամ չի կարող հաղթել։ Մենք
Արցախյան ազատագրական պայքարում հաղթեցինք, ռազմական հաղթանակներ ունեցանք, որովհետև հարձակվում էինք, ոչ թե պաշտպանվում էինք, եւ եթե դա ամրագրվեր եւ դառնար այդ հարցակողական հոգեբանությունը, մտածողությունը, ռազմավարությունը քաղաքականության մեջ լիներ, մենք այսօր իհարկե չէինք ունենա արցախյան այսպիսի անլուծելի խնդիր, որ դրված է մեր սեղանին։ Ինձ համար դա անլուծելի չէ, եթե մենք ետ գնանք մեր հռչակագրին, այս ամբողջ սխալ ճանապարհով, որ ընթացել ենք, եւ գնանք արդեն այն ճանապարհով, որը որ դուք նկատում եք վերամիավորման ճանապարհ, այսինքն այն ինչ որ հերճակվել է պետական օրը։ Ես կտնում եմ, որ այս գաղափարները, մտքերը, որ շրջանառվում են, որ այսօր այս պահին անկախություն կա, ազգային ինքնորոշման իրավունք, այդ ազգային ինքնորոշման իրավունքով ժողովուրդները ոչ միայն անկախանում են, այլ նաև միավորվում են, որով որ միավորված էր Հայաստանին 89 թվականի դեկտեմբերի այդ որոշումը, եղել էր հանրակրվեր, Արցախի հայ բնակչությունը արդեն որոշել էր միավորվել, այսինքն ազգային ինքնորոշման իրավունքի հիման վրա, որը ամենաառաջնային իրավունքն է այսօր միջազգային ասպարեզում, իրականում դժվար է ասել առաջնային է թե չէ, որ իրավաբանորեն, այո, ուրիշ բան, որ շրջանառվում է տարածքային ամբողջ, բայց այդպիսի իրավունք չկա տարածքային ամբողջականության, դա այսպես չգրված օրենքի նման է, որը որ շրջանառում են իրական իրավունքը, որ 18-րդ դարից է գալիս, դա ազգային ինքնորոշման իրավունքն է, դա անհամեմատ ավելի ուժեղ իրավունք է, քան մյուսը, պարզապես պետք է կարողանալ այդ իրավունքը օգտագործել ճիշտ, եւ այդ ազգային ինքնորոշման իրավունքով Արցախի բնակչությունը միավորվում է Հայաստանի, նույն այդ հանրակրվեով, նույն ազգային ինքնորոշման իրավունքի հիման վրա։ Ի դեպ, Ադրբեջանի համար ի՞նչ տարբերություն, եթե նա իր կազմում չէ, առանձին է, թե Հայաստանի հետ է, թե ինչ, ինչ տարբերություն։ Եվ իրականում ինքը Ադրբեջանի ղեկավարությունը եւ նաեւ դրսում շատ ավելի ճիշտ են ընկալում հարցը, նրանք հասկանում են, որ այդ ամենը քաղաքական խաղեր են, եւ ասում են՝ մի արեք այդ քաղաքական խաղերը, ազնիվ եղեք, ճիշտ ասեք, ինչ եք ուզում, որովհետև հարաբերությունների մեջ եւ նույնպես դիվանագիտության մեջ այդ պարզունակ խորամանկությունները զայրացնում են դիմացինին, զայրացնում են։ Բայց եթե մենք խոսում ենք արցախյան բանակցությունների ֆորմատի եւ ընդհանրապես այդ կոնցեպցիայի մասին, եթե այս ինքնորոշման իրավունքով առանձին անկախ պետություն ստեղծելու գաղափարը դուք սխալ եք համարում։ Ես ոչ թե սխալ եմ համարում, ես համարում եմ կեղծ։ Դա կեղծ է եւ Ադրբեջանի համար, Ադրբեջանը գիտի, որ այդպիսի բան չկա, դա առավել եւս կեղծ է մեզ համար, իսկ ոչ մի կեղծ բան ճանապարհ չունի։ Այդ դեպքում ինչ կասեք նույն արցախյան հակամարտության սկզբունքը, այսպես արմատը ճիշտ ներկայացնելու մասին, չէ՞ որ այդ անկախության այս ճանապարհը, ինչպես դուք ասեցիք, այս ուղիով խնդրին մոտենալու հարցը, որը որ բերեց հետագայում ուրեմն երկար տարիներ մադրիդյան սկզբունքների շուրջ, այսպես ասենք, բանակցելու գործընթացին, իրականում արցախյան հակամարտության բունեությունը խեղաթյուրված է։ Որտեվ ի սկզբանե խեղաթյուրված է։ Ինչու՞։ Մենք բոլորս գիտենք, որ նախ արցախյան հարցը դա հայկական հարցի մի մասն է, եւ մենք երբ այդ փոքր մասը հայկական հարցի առանձնացնում ենք, մենք այդ հարցը դարձնում ենք շատ խոցելի։ Արցախյան հարցը մենք հենց սկզբից չպետք է հայկական հարցից անեինք։ Ես նորից եմ կրկնում։ Արցախյան հարցը պետք է նայել ցեղասպանության կոնտեքստի մեջ։ Եվ երբ արցախյան հարցը համաշխարհային հանրությանը ներկայացվում է հենց ցեղասպանության կոնտեքստի մեջ, մեծ ցեղասպանության կոնտեքստի մեջ, երբ մի ամբողջ երկիր ենք իսկապես կորցրել, եւ դա դրա մի փոքր մասն է,
Ինչի մասին է խոսքը։ Հասկանում եք, պետք է համարձակ լինել եւ արդարությունը քո կողմն է, եւ պետք է իրավաբանորեն կարողանալ այդ ամենը ապացուցել։ Իրավական դաշտում նաեւ Արցախյան հարցի լուծումը շատ թույլ է, իրավական դաշտում, որովհետեւ խորհրդային միության փլուզումից հետո Արցախը արդեն անկախ, նա Ադրբեջանի այս նոր անկախ Ադրբեջանի կազմում Արցախը երբեք չի եղել։ Իսկ այդ դեպքում վերակազմեք խորհրդային միությունը։ Նույն այդ արևմտյան հանրությանը պետք է ասել, Արցախը Ադրբեջանի կազմում է, վերակազմեք խորհրդային միությունը։ Չէ՞ որ նա Արցախի կազմում էր միայն խորհրդային միության տարիներին, չկա խորհրդային միությունը, չկան այդ սահմանները։ Եվ ձեր առաջարկությունը ինչպիսին է, դուք կարծում եք, որ հայ դիվանագիտությունը պիտի հիմա արմատապես փոխի իր մոտեցումը։ Շատ թույլ է, շատ թույլ է, շատ թույլ է, որովհետև դուք երբևիցե լսել եք մեր նախկին ասեմ, որտեղ ներկան դեռ ժամանակ չի ունեցել, հայկական շահ այդպիսի արտահայտություն, այսինքն չկա հայկական շահ։ Որն է հայկական շահը։ Հայկական շահը առանձին Արցախն է։ Որն է հայկական շահը։ Այս նորից անդրադառնում եմ մեր խոսակցության սկզբին, նպատակ հայեցակարգ ռազմավարություն, մարդը այդ շղթան է կտրված։ Որն է մեր նպատակը։ Որպես ազգային պետություն։ Որպես ազգային պետություն, այո, ինչու մենք անկախացանք։ Անկախացանք որ ինչ անենք։ Որպեսի լավ ապրեք, է սովետական մեկ այլ կայսրության մեջ էլ կարելի է սոցիալապես, տնտեսապես լավ ապրել, ինքը Ստինքյան ազգային խնդիրն է, չէ, դրվում ազգային պետություն ստեղծելու նպատակի հիմքում, դա է դրված, որ դու ուզում ես քո ազգային ինքնությունը վերարտադրել, զարգանալ եւ տերը լինել այն հայրենիքի, որը քեզ տրված է ի վերուստ։ Չեմ սիրում մեջբերումներ անել, բայց քանի որ հիմա այսպես շատ են մոռացել Հեգելին, ուզում եմ մի փոքրիկ մեջբերում անել, որտեղ շատ գեղեցիկ է ասել, որ ազգային պետությունները, պետությունները, դա Աստծու ոտնահետքերն են երկրագնդի վրա, այսինքն դա ի վերուստ տրված մի բան է, եւ ի վերուստ մեզ տրված է մեր հայքը, մեր Հայաստանը, որը հենց այդ նպատակն է, որին հասնելու համար այ մեր ռազմավարությունն ու մարտավարությունը պետք է իրականացնենք, այսինքն երկարաժամկետ ծրագիր, միջնաժամկետ, կարճաժամկետ, այդ գիտակցությունը պետք է լինի։ Հիմա որպես մարտավարություն անգամ կարելի է ընդունել անկախություն, որ հետո, բայց երբեք չպետք է մոռանալ այդ նպատակը՝ միավորման եւ միացյալ Հայաստանի։ Իսկ ինչ եք կարծում, հիմա կան քաղաքական ուժեր, որոնք ձևակերպած ունեն այդպիսի նպատակ մեր քաղաքական դաշտում, կամ այդ ձևակերպման անհրաժեշտությունը արդյոք մեր քաղաքական ուժերին համար արդեն հասանելի, այսպես հասկանալի նպատակ է? Ես չեմ տեսնում այդ հստակությունը։ Օրինակ, Սասնա ծռեր կուսակցության մեջ վերամիավորման խնդիրն է դրված, որը շատ ճիշտ է, բայց ճանապարհը թե ինչպես, դա հստակ չի։ Եվ երբ դա հստակ չի, արդեն այդ մյուսը օդից կախված է լինում եւ շատ վնասակար կարող է։ Վերամիավորման խնդիր կարծեմ այլ կուսակցությունները են դնում։ Իհարկե, բայց շատ կարեւոր է, որ կուսակցությունները ռազմավարությունը նշեն, ինչպես են դա իրականացնում, որ ճանապարհով, որն է ամենաճիշտ եւ կարճ ճանապարհը եւ ամենաարդյունավետ ճանապարհը։ Իսկ կա այդպիսի ճանապարհ ձեր կարծիքով։ Իհարկե կա։ Դա Հայաստանի տնտեսության զարգացումն է, գիտության զարգացումն է, մշակույթին կարևորություն տալն է, դա այն է, որ բյուջեն չպետք է լիներ հիմա իներցիոն, այն պետք է արդեն փոխվեր, եւ գիտությանը, կրթությանը, մշակույթին պետք է լրիվ այսպես 180 աստիճան մոտեցումը պետք է փոխվի, մենք գիտություն պետք է զարգացնենք, եւ դա է մեր բանակի ապագան, դա է մեր խնդիրների լուծման հիմքը, որովհետև այդ պոտենցիալը մտավոր մենք ունենք, մենք պետք է հասկանանք, որն է մեր առանձնահատկությունը, բայց այսօր դարձյալ գիտությանը գումարները կարծեմ չեն փոխվել, կամ եթե փոխվել են աննշան, այդպես մենք չենք կարող մեր ծրագրերը իրականացնել։
Շատ լավ, հիմա քաղաքական ուժերը փաստորեն տարբեր խնդիրներ են դնելու սեղանին, իրենց առաջնահերթություններն են առաջարկելու եւ ժողովուրդը պետք է կարողանա ընտրել այն ուրեմն ծրագիրը, որ ավելի շատ համապատասխանում է նրա այսպես ազգային եւ զարգացման նպատակներին։ Հուսանք, որ այդ ծրագրերը, որոնք շուտով պետք է հրապարակվեն, արդեն ընտրություններին քիչ ժամանակ է մնացել, հնարավորություն կտան, որ ավելի այսպես մանրամասն քննարկենք այդպիսի հարցերը։ Գիտեք, ի սկզբանե դա բացառվում է, երբեք Հայաստանում ծրագրեր չեն ընտրել, որովհետեւ դրանք չեն եղել իրատեսական, դրանք չեն եղել իրական, բոլորը այսպես պայծառ, արժանապատիվ, բարգավաճ Հայաստան կերտելու այսպես նախագծեր են, տարբերություն միմյանց միջև չկա, ինչպես դուք նշեցիք, չկա նաև այդ սոցիալական և ազատական թևի այդ զանազանումը, որպեսզի հասարակությունը իմանա ինքը այդ գնում է այսպես աշխատավորական այդ կուսակցությանն է ընտրում կամ մյուսին է ընտրում պահպանողականին տվյալ դեպքում, եթե վերցնենք երկու կամ երեք այդ ուղղությունները անգամ բացակայում են մեր իրականության մեջ, եւ հիմա նույնպես, հիմա մենք բոլորս գիտենք, որ ծրագիր չեն ընտրելու են այն ուժին, որը փոփոխություն բերեց, հեղափոխություն արեց, եւ ընտրելու ենք, որտեղ մեր վստահության քվեն ենք տալու, որպեսզի այնինչ խոստացել է արվի, եւ մյուս կուսակցությունները, որոնք շատ քիչ ձայն կհավաքեն, եւ ես կարծում եմ, հույս ունեմ, որ հաջորդ ընտրությունները կդինեն այնինչ արդեն դուք ասացիք, ծրագրեր։ Դա երևի մեր հանրության այսպես էմոցիոնալ մոտեցումների խնդիրն է։ Ես շատ կարճ ուզում եմ դուք անդրադառնաք նաև այնպիսի խնդրի, որը որ վերաբերվում է այդ անվանափոխություններին, Շարլ Ազնաուրի, Զվարթնոց օդանավակայանի։ Մենք շատ քիչ ժամանակ ունենք, պարզապես ես կուզենայի բառացիորեն երկու բառով, ինչպես եք վերաբերվում դրա։ Ես անդրադարձել եմ հենց այդ այսպես քննարկման առաջարկությունը լսեցի, որի կարիքը կարծում եմ չկա, որովհետև կան հարցեր, որոնք չպետք է դրվեն քննարկման, դրանք այնքան ակնհայտ են, երբ կա լավ անուն, այդպեսի մեզ մոտ այդպեսի հարց չի եղել, որ մենք պետք է փոխենք Զվարթնոց անունը, եթե մենք չպետք է փոխենք Զվարթնոց անունը, եթե դա հրաշալի անվանում է եւ իր, այսինքն, եւ իր Հայաստանի առանձնահատկություն լինելով, եւ ինչու ենք մենք դա դնում քննարկման։ Ընդհանրապես մենք պետք է հասկանանք, որ կարողանանք կարևորը երկրորդականից զանազանել, եւ նաեւ ոչ միայն անվանափոխությունների, այլ անվանադրումների հետ կապված մի բան էի ուզում ասել։ Շատ սխալ է էմոցիոնալ եւ շատ արագ անուններ դնել, ընդհանրապես դա նույնպես պետք է օրենքով ամրագրվի։ Կան երկրներ, որտեղ օրենքի պահանջ է, որ 10 տարի, 20 տարի հետո իրավունք կա մահանալուց հետո նրա անունը դնել։ Լավ, թող մեզ մոտ 10 տարի, 20 տարի, բայց գոնե 5 տարի լինի։ Գոնե կենդանության օրենքել ենք դնում մենք։ Ինչ։ Կենդանության օրենքել ենք մենք դնում։ Բայց դա էլ պետք է օրենքով ամրագրվի։ Շատ լավ, Տիկին Հակոբյան, ես շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր հաղորդմանը մասնակցելու համար, եւ մեր հեռուստադիտողներին էլ ուզում եմ մաղթել ամենայն բարիք եւ միջև նոր հանդիպում։